իսկապես զազրելի ոճրագործություն է տեղի ունեցել եւ իսկապես մենք պատրաստ չենք նման իրավիճակներում նույնիսկ խոսելու, զուտ ինքը եզակի հանցագործություն է իր բովանդակությամբ եւ կատարված, կարող եմ վստահ ասել, որ մտածված, գիտակցված սպանության հետ գործ ունենք։ Ինչքանով է կապված փետրվարին Մերձավան բնակավայրում տեղի ունեցած իրադարձությանը, վստահաբար չենք կարող դա ասել, որովհետև ես լսեցի քննչական խմբի ղեկավարին, պարոն Հովհաննիսյանին, որը նշում էր, որ առայժմ այս պահի դրությամբ իրենք կատարում են անհրաժեշտ գործողություններ, տեսախցիկները իրենց մոտ է այլևս, վերլուծում են եւ կարծում եմ տաք հետքերով ծավալով շատ բարձր մակարդակի աշխատանք է կատարվում։ Մեր նպատակն է շատ արագ հայտնաբերել հանցագործին, որպեսզի շահարկման հնարավորություն չտրվի որևէ մեկին, եւ պիտի խնդրեմ նաեւ նախ ցավակցելով ընտանիքի բոլոր անդամներին, այդ ողբերգությունը իսկապես անտանելի է, եւ նաեւ Փարաքար համայնքի քաղաքացիներին, որոնք ընտրել էին համայնքի ղեկավարին, դա մեծ ողբերգություն է, եւ երկրորդը կցանկանայի նշել, որ որևէ կերպ եւ հատկապես քաղաքական նպատակներով անթույլատրելի է շահարկել